Լևոն Շիրինյանը գրել է. Ի վերջո հայ առաքելական եկեղեցու տանիքի տակ ծվարած սրբազանցների մի մոլերանդ գերքաղականացված միջնադարյան 10 պետության ու ժողովրդի կյանքի պատասխանատու մի օր Գարեգին ուզուրպատորի զորահրամատարությամբ գնաց հակապետական խժջությունների կազմակերպմանը երկրում։ Առաջին՝ կրոնապետություն ստեղծելու, երկրորդ՝ Հայաստանի դեմ հիբրիդային պատերազմ մղող Ռուսաստանի շահերը սպասարկելու, երրորդ՝ Հայաստանի Հանրապետության տնտեսական կյանքը կազմալուծելու հստակ մտադրությամբ հարվածային ուժը Ղարաբաղյան կլանն ու նրա հետ սերտաճած երկրի քաղաքական կյանքում մուտք նպատակներ հետապնդող այսպես կոչված ազգայնական սեգմենտներ։ Հակապետական կղերագողական շարժումը, որի հրահրիչն ու կառավարիչը Կրեմլն էր, ինչպես պայթեց հանկարծ, նույն արագությամբ էլ հանգեց ու սատկեց։ Բայց օդում կախված մնաց հայ առաքելական եկեղեցին Գարեգին ուզուրպատորի ու նրա կլիկից ազատելու գերխնդիրը։ Նաև քրեական պատասխանատվությունների հարցը։ Այո, այս շարժման պատասխանատուները պետք է ենթարկվեն օրենքի ամենայն խստությամբ պատասխանատվության։ Ողջախոհ ազգը այդ պետք է պահանջի։ Լևոն Շիրինյան։ Ալեքսանդր Սիրունյանը իր Facebook-յան էջում գրել է. «Բզկե ջան, ասել եմ քեզ, դու համարի իմ ախպերն ես. Քաղաքացու օրը մյուս տարի միասին ենք նշելու մեր տանը. Ես, դու մեր կնանիկով, երեխեքով. Մեկ էլ, քուչեն այդ պերաշկի ուտելը թարքի, ցավը տանեմ. Հարիս չի, օբյեկտատեր մարդ ես. Հյուրանոց, զեյթունի պլանտացիաներ, կալբասի գործարան. Քուչեն պերաշկի, խաչապուրի ուտելս որնա? Վերջ առաջ իմ նման համակիր ունես. Երբ ասիր սիրտս բան ուզեց չբերվավ? Վայ, բզգե ջան». Իրա օրինակով նաև դակազատ արեց, որ գեղացուն կարելի է քաղաք թողել մենակ ռեցեպտով, բզգե, ինչ մտածել եմ սաղ կյանքում, սաղ անում ես. Բրատ Նիկոլ, դու որ բզգեի նման սենց ջոկեր ունեիր, 6 տարի խի էիր թաքում պահում? Բզգե, ես քո խաթր, հետմահու, Տավուշի Բագրատաշենի անունը գտնեմ կալբասավան. Բայց հիմիկվանից գրի, որ հետո տղերքդ ու կնիկդ չասեն Նիկոլը Բագրատաշենը տվեց։ Ալեքսանդր Սիրունյան։ Նատալի Ալեքսանյանը գրել է. «Երբ ասում եմ, որ Ռոբերտ Քոչարյանն ու Սերժ Սարգսյանը պետք է նստեն Բաքվի բանտում, սա չար ցանկություն կամ դատարկ խոսք չէ. Այս մարդիկ իրենց քաղաքական վերելքը սկսել են հենց ադրբեջանցիների արյան վրա. Հենց ադրբեջանական ժողովրդի նկատմամբ իրականացված հանցագործությունները նրանց թույլ տվեցին ուժ ու հեղինակություն ձեռք բերել, ինչի արդյունքում նրանք հայտնվեցին Հայաստանի քաղաքական շրջանակներում. Ղոճալուն դատարկ արտահայտություն չէ, նույնիսկ եթե մեզ այդպես թվում է. Ղոճալուն մարդկության դեմ ուղված հանցագործությունը, որի վկաները դեռ ողջ են, իսկ մեղավորները հետագայում դարձել են Հայաստանի նախագահներ. Ամեն հանցանքից, ամեն ահաբեկչությունից հետո այս երկուսը միայն վեր էին բարձրանում. Եթե հասարակ մարդկանց քաղաքական հաջողության գրավականը ժողովրդի սերն ու հարգանքն է, ապա այս Ղարաբաղցի ավազակների դեպքում նրանց հաջողության բանալին ժողովուրդների տառապանքն էր. Երկու ժողովուրդների. Ռոբերտ Քոչարյանն ու Սերժ Սարգսյանը լիովին իրավունք ունեն նստել Բաքվի բանտում, և նրանք անպայման կհայտնվեն այնտեղ. Առավել ևս, որ նրանք Ադրբեջանի լիիրավ քաղաքացիներ են եղել, ու Հայաստանը դավաճանելուց առաջ դավաճանել են իրենց իրական հայրենիքը. Ես հասկանում եմ, որ կա հիմնավոր պատճառ, ինչը թույլ չի տալիս պետությանը բանտ նետել Բալասանյանին, Բաբայանին, Շահրամանյանին և այլ Ղարաբաղցի հանցագործներին. Կամի գործոն, որը Հայաստանի բյուջեն գրպանելուց ու ռազմական հանցագործություններից կարևոր է, բայց դա երկար չի տևելու. Այդ գործոնը Հայաստանի Հանրապետության պետականությունից թանկ չէ. Բոլորի անցյալը դուրս է գալու ջրի երես, բոլորը պատասխան են տալու, ոչ ոք չի խուսափելու. Եթե ոչ այսօր, ապա վաղը հաստատ։ Նատալի Ալեքսանյան։ Տիգրան Սիմոնյանը գրել է. «Ինձ մի հարց շատ է մտորելու տեղիք տալիս. Ստացվում է, որ ցանկացած ոք կարող է բացել կուսակցություն իր շուրջ հավաքել 10-20 մարդ, իրենց հայտարարել ընդդիմություն ու քաղաքական ակցիա անվան տակ, փորձել դավեր նյութել պետության ու պետականության դեմ, փողոցներ փակել, դիմել խժջությունների, ամենավերջին պիտակավորումը տալ մարդկանց ազատորեն մտնել ամենուր, հնչեցնել հակապետական կոչեր, փորձելով խարխլել պետության ու պետականության հիմքերը. Եվ այդ բոլորը գալիս է նրանից, որ օրենսդրորեն սահմանված չէ ընդդիմության կողմից քաղաքական ակցիա իրականացնելու սահմանները, ժամկետները, իրավունքներն ու պարտականությունները. Բոլորը խոսում են իրավունքներից, բայց պատասխանատվությունից ոչ ոք. Այսօրվա ընդդիմության համար ակցիա իրականացնելը դա աշխատանք է, որի դիմաց բոլորը, բացարձակապես բոլորը, սկսած Ռոբերտից, Բագրատից ու Սերժից, վերջացրած իր մարդկային էությունը վաճառող ամենավերջին սրիկան, ստանում են բարձրացություն. Ու նրանք բնավ չեն ցանկանա զրկվել այդքան հեշտությամբ ձեռք բերվող փողերից, իսկ եթե հանկարծ ու հանկարծ հաջողի հավաքել կրիտիկական մասսա, ուրեմն գնա գալիս եմ.
Հետևաբար նրանք իրենց քաղաքական ակցիա կոչվող հաթաբալադան կարող են կրկնել ու կրկնել ամիսներ ու տարիներ շարունակ, չկորցնելով ոչինչ։ Իսկ կորցնողն այս դեպքում միայն պետությունն է ու նրա մեծամասնություն կազմող պետականամետ հասարակությունը, որը ստիպված է տանել ու հանդուրժել խաժամուժի ներկայությունն ու կատարած անազնիվ ու լպիր շարարքները։ Հարկավոր է սահմանել հստակ ժամկետներ, հստակ չափորոշիչներ, պատասխանատվության հստակ մեխանիզմներ, պետության ու պետականության նկատմամբ տարրական հարգանք, խոսքի կուլտուրա, չափի զգացողություն, այլապես որքան էլ փորձես սպահել մաքրություն։ Միևնույն է, գեղտի հետ շփվելուց ցալկունը թրջելու է քո վրա։ Տիգրան Սիմոնյան։ Շող Մովսիսյանը իր Facebook-յան էջում գրել է. Սցենար ոսկեպարում և հարակից գյուղերում կառավարության նկատմամբ անվստահություն սերմանելով տեղի ժողովրդին համախմբել կառավարության դեմ, գյուղ կանգնի գերանկը կոտրի տրամաբանությամբ։ Իհարկե կառավարությունը Ազերստանի հետ սահմանային բախումներ թույլ չէր տալու, ու տեղացի իր խապված քաղաքացիների ակցիաները ցրելու էր հարկ եղած դեպքում նաև բիրտ ուշ կիրառելով, բախումներ էին հրահրելու ոստիկանական ուժերի և բողոքի մասնակիցների միջև։ Այնտեղից տեսակադրեր էր հավաքվելու և ողջ Հայաստանով մեկ տարածվելու, որ տեսեք թուրքի թելն է թելում կառավարությունը և ճնշում իր սեփական քաղաքացիներին։ Եվ այս ամենը համաժողովրդական մեծ ալիք էր բարձրացնելու և հավաքվելու էր այն կրիտիկական մասան Երևանում, որը կկարողանար հանրապետությունում իրավիճակը անկառավարելի դարձնել։ Դե այս դեպքում ինչ կլիներ, ոչ մեկ չի կարող կանխատեսել, իսկ ինչը կանխեց այս ամենը, վարչապետի մեկնելը այդ տարածքի գյուղեր, ուղիղ հանդիպումը ժողովրդի հետ և բաց ու թափանցիկ զրույցը անմիջական տեղի բնակիչների հետ։ Նաև ինֆորմացիոն պատերազմի դաշտում մեր շատ ու շատ հայրենակիցներ, որոնք իրենց ճշմարտացի խոսքը հասցրին մեր քաղաքացիներին, մոլորվելուց և խապվելուց զերծ պահելու համար, չեմ հաշվել որերորդներ, բայց Հայաստանի պետականությունը վերացնելու այս մի փորձն էլ չստացվեց։ Շները հաչում են, քարավանը գնում։ Ժողովուրդ ջան, մեզ բնորոշ հատկանիշներից է մեծահոգությունն ու ներողամտությունը։ Մենք ոչ միայն գրկաբաց ենք ընդունում դարձի եկածին, այլ նաև ուժ ու եռանդ չենք խնայում այդ դարձի եկածին մաքրազերծելու, իր արած սխալները պատճառաբանությամբ արդարացնելու և հերոսացնելու համար, ինչը սխալ է, հիշաչարությունը իհարկե վատ բան է, բայց դարձի եկածի մաքրազերծումը հենց դարձի եկածի գործն ու պատասխանատվությունն է, ինչու եք այդ գործն ու պատասխանատվությունը վերցնում ձեզ վրա։ Մարդ արարածը անսխալական ու սուրբ չի կարող լինել, բայց մի բան է մեկ անգամ սխալմամբ սայթաքելն ու մեկ այլ բան է գիտակցաբար ընտրել անարդար ուղի։ Ամենայն հարգանքով հայրենիքի պաշտպանության համար զոհված մեր տղաների հարազատների վշտի ու զգացմունքների հանդեպ, բայց կարծում եք Գեղամ Նազարյանը այնքան միամիտ էր, որ չի գիտակցել ում կողքին է կանգնել ու ում ջրաղացին է ջուր լցրել այսքան ժամանակ։ Ձեր վարդագույն ակնոցները հանելով պետք է ասեմ, ոչ միայն գիտակցել է, այլ իր ընտրությունը կատարել է գիտակցաբար։ Իսկ թե ինչու է նման ընտրություն կատարել, դա արդեն ինքը պետք է անկեղծորեն բացատրի մաքրազերծվելու շրջանակներում, եթե իհարկե դարձի է գալիս։ Հեղափոխությունից այս կողմ իրենց մեդիաներում աշխատող լրագրողները ինչ սանձարձակություն ասես, որ չեն դրսևորել մարդկանց հանդեպ, սկսած շարքային քաղաքացիների, վերջացած իշխանության ներկայացուցիչների հանդեպ, Գեղամ Նազարյանը հենց երեկ դրա մասին տեղեկացա։ Իհարկե ոչ, լավ էլ տեղյակ էր, թե ինչ սանձարձակությունների ու ստորությունների են դիմում իրենց մասնագիտության քողի տակ, լավ էլ տեղյակ էր, ովքեր են տերերը, ինչ հրահանգներ ու ուղեցույցեր են ստանում և այլն իր իսկ բերանով ասաց։ Բա այլ ինչում է խնդիրը, միգուցե նրանում, որ արդար դիրքորոշում ու պահանջ ներկայացնելու պատճառով, իրենց իսկ լրագրողը իր հանդեպ էլ սանձարձակություն դրսևորեց ու առաջին անգամ ինքն էլ առնչվեց երևույթի հետ։ Մի խոսքով սրտաբացությունը, ներողամտությունը, մեծահոգությունը լավ բան է, բայց առանց ֆանատիզմի, առավել ևս եթե դարձի եկածը ոչ թե սխալվել է, այլ գիտակցաբար է ընտրել անարդարության ուղին։ Մարդը չի կարող մի քիչ արդար կամ մի քիչ անարդար լինել։ Մարդիկ իրենց էությամբ կամ արդար են, կամ անարդար, իսկ անարդար մարդիկ իրենց նպատակներին հասնելու համար ոչ մի միջոցների առաջ կանգ չեն առնում, անհրաժեշտության դեպքում կարող են նաև սրբի դերի մեջ մտնել։ Երևանի փողոցները չափչփող խաչագող սրբազանները վկա։ Շող Մովսիսյան։